Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Վազգեն միանգամից լինում էին հայտարարություններ, չի կարելի։ Կարմիր գծեր էին քաշում, ոչ այն կարմիր գծերը, որ հիմա մենք գիտենք, որ թանկացրել են։ Հիմա այն կարմիր գծերը, որ քաշել են, ոչ թե թանկացրել են, այլ վերացրել են։ Պետք է հակառակը լիներ։ Այն կարմիր գծերը, որ Եվրոպայի խորհրդում Հայաստանի համար քաշել են, որ այսա չի կարելի, սա հակաժողովրդավարական է, սա հակաիրավական է, մարդուն չի կարելի ձերբակալել քաղաքական պատճառներով, մարդուն չի կարելի գետնին տապանել, ոտքը դնել գլխին քաղաքական պատճառներով։ Այս երևույթները հիմա գոյություն չունեն։ Մենք էստեղ ենք հավաքվել, որպեսզի հիշեցնենք, հիշեցնենք տիկին Մարիա Բուրիչին, որ մենք հիշում ենք այդ ժամանակները, և մենք պահանջում ենք, որ երկակի ստանդարտներ չկիրառվեն։ Երկակի ստանդարտներ արտահայտությունը անգամ չի արտահայտում ողջ իմաստը այն երևույթի, որ Հայաստանի նկատմամբ կիրառվում է։ Հայաստանում այս պահի դրությամբ առնվազն 5 քաղբանտարկյալներ կան։ Հայաստանում քաղբանտարկյալ լինելու վասով ցանկացած մասնակետի հետ, ես չեմ ասում ես, ես չեմ ասում իմ գործընկեր իրավապաշտպանները, փաստաբանները, իրավաբանական ֆակուլտետի երկրորդ կուրսի ցանկացած ուսանող կարող է հիմնավորել, որ Արմեն Աշոտյանը քաղբանտարկյալ է, որ Մամիկոն Ասլանյանը քաղբանտարկյալ է, որ Նարեկ Մալյանը քաղբանտարկյալ է, որ Վազգենը և Նարեկը հիմնեմնիմի հաղորդավարները, վերջին քաղբանտարկյալները, վերջին ձերբակալվածները, կալանավորվածները, նրանք քաղբանտարկյալներ են։ Սա պարզից էլ պարզ է։ Եվ երկրորդ պատճառը, որ մենք այստեղ հավաքվել ենք, դա այն է, որ մեր իշխանությունները այս շենքում գտնվող մարդիկ, Արարատը, մյուս Արարածները, վստահաբար չեն բարձրացնելու Բաքվում գտնվող մեր հարինակիցների հարցը։ Գոնե այստեղից նրանք լսեն, որ Հայաստանում չեն մոռացել և չեն մոռանալու Արցախի ռազմական դղճի բանտարկյալ, որպես քաղ բանտարկյալ, որպես իրենց ազգության համար բանտում գտնվող մարդիկ հիմա Բաքվի բանտերում են։ Նրանց մասին միջազգային հարտակներում չեն խոսում։ Այստեղ մենք հավաքվել ենք Երևանի և Բաքվի քաղ բանտարկյալների համար։ Ես հիմա խոսքը կփոխանցեմ Էդգար Ղազարյանին, և կարդ ժամանակից ես նույնպես կշարունակեմ խոսքը։ Պարոն Ղազարյան, կարծեմ, մեզ հուշում եմ, որ տիկին գլխավոր քարտուղարը կարծեք թե մոտենում է, այդ պատճառով մենք ավելի ուշադիր լինենք, և եկեք առաջարկում եմ դիր լինենք, և եկեք առաջարկում եմ, քանի որ կարծեք թե մոտենում է տիկին գլխավոր քարտուղարը, եկեք Freedom! Stop double standards! Freedom to political prisoners! Stop double standards! Freedom! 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 Free political prisoners! Free political prisoners!